միserial radio-luso խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Այս տարվա իմ վերջին հաղորդման շրջանակներում ես նախընտրեցի զրուցել այսպես ասած գրական դելիկատեսների մասին՝ միտքը հոգին, պայծար պահող, այսպես ասած նրբահամ քաղաքացիական մասին, որը ժամանակ ու տարածություն չի ճանաչում, որը մշտապես արդիական է որը ինտելեկտի ու հոգու ու նաև իրական wrapperElքի համար է իսկ իմ յուրն այսօր իմ լավ ընկերն է արծագիր նաև քաղաքանության մարտ արամ ավետիսը շնորհակալություն արամ ես յուրին կարվելու համար Արամ անցյալ տարի հենց այս օրերին կո վերջին ղրքի երբ արնետները կարթալ գիտեին ղրքի շնորհանդեսներ եթե փորձենք գնահատել գրական տարին առհասարակ հայ ժամանակակից գրականության համար ու նաև քո գրականության համար ինչպես կգնահատեի համեմատաբար եթե վերցնեմ հենց վերջին 1 դրքը եւ համեմատեմ <coughs> առաջի եւ երկրորդ դրքի հետ, կոնկրետ այս տարի եւ անցած տարի զգացումը քաղաքանության հանդեպ հետաքրության ավելի, այսինքն ավելի քիչ են հետաքրում քաղաքանությունով, ինչ որ անկում եմ ես տեսնում, չնայած դրա այդ մեկտեղ հետաքրությունն է առաջա, հետաքրությունն ա առաջանում այն դրքերի հանդեպ, որոնք քաղաքան իմ կարծիքով ոչ մի լուրջ արժեք չունեն, ու այդ ճիշտ ասած, չնայած միշ եղել է չի եղել է, да, եւ որ կարթում են, չգիտեմ, ինչ որ ֆուտբոլիստների ղրկեր, քաղաքական գործիչների ղրկեր ու ավելի քիչ կարթում են մարզած ղրկերը, ովքեր ով իրոք զբաղվում են քաղաքանությունով, այս տարի համեն այնտեղպես ես զգում եմ մեծ ավելի այդպես անկում ու քաղաքան ու եթե վերցամ հենց իմ ղրքի հետ կապված տարբերությունը անցած ղրկերի ու անցած տարիների, ես ինքս զգում եմ հենց իմ օրինակով։ ու առհասարակ կարծես քաղաքանության հետ կապված որևէ ակտիվ հացում նկատելի չէր, չէ? Ա դա դա ինստումա մարտիք չէ ավելի շուտ այդպես թվում։ Չէ, ճիշտ է, թվում, որովհետեւ դա ինքնին ակնհայտ է այդ ամենի ինչը, որ դա թագցնելն է հնարավոր չի բոլոր քաղաքական, չի դեմ էջերով եւ համացանցով որ խոսում են, ասում են, որ կանգում, ավելի քիչ, քիչ են քարթում ավելի, քիչ են հետաքրվում, դա Համնային դեպիս որոշ գրքեր մրցանակներ ստացան, այսինքն կև տեղական եւ միջազգային կարգի մրցանակներ, բայց թվում է թե այդ գրքերի գրքերի մասին շատ խոսակցություններ չի լինում։ Չէ, ընդհանրապես չի լինում այդ գրքերի մասին խոսակցություն։ Օրինակ իմ գիրքը, չնայած ես չմասնակցեցի այդ ոչ մի միջոց հարմանքով այդ եվրոպական քաղաքական փառատոնի, բայց համնային դեպիս գիրքը հայտնվել էր։ Համնային դեպիս մասնակցեց, այո։ Այո, հայտնվել էր այդեղ, բայց ոչինչ չտվեց զուտ գրքի հանդեպ եւ թե վաճարքի թե հետաքրության համար դրա համար չեմ կարող ասել երևի դա գալիս է հենց եւ հենց այսինքն գրքերի հան, հանդեպ քաղաքացիական հանդեպ հետաքրությունը ընկնում է այս ժամանակ երբ որ մարդիկ կարդում են ամեն ինչ բացի քաղաքացունից ինստու մհ հենց այդ գրքերի պատճառով է քաղաքացիական հանդեպ հետաքրությունը ընկնում Ամեն ինչ նկատի ունեք սոսցանցերում անընդհատ զբաղված, հա, այդպես դրամատրությունները, թե առհասարակ բաներ են։ Ու նաև, նաև, հիմա հիմա գրականությունը դարձել է հենց այդ, իշխանականությունը դարձել գրականություն, չգիտեմ, սպորտն է դարձել գրականություն։ Այսինքն, ելեմ ասում եմ, ամեն ինչ, ես դրա մասին միշտ խոսում եմ, որ ամեն ինչ բացի գրականությունից դարձել է գրականություն եւ ինքը փոխում է, կարելի ասել գրականության դերն է կատարում եւ պատահական չի որ ամեն առումով մեր անհաջողությունները գալիս են դրանից որ մարդը փոխանակ զբաղվի իր ներքին, չինեմ, եսի կրթությամբ, զբաղումը, չինեմ, օրինակ, այտենց գրքեր կարդալը, ո՞նց հասնել, չինեմ, 10 դաս ճանապարհ փող աշխատելու դա էլ է կարծեմ ինքնակրթության հետ կապվում ինչ որ իմաստով այո բայց եթե որ դա դա կարթում է երկրի 99% -ը հա չգիտեմ դա ինչա ինչա տալու ինձ թվում ոչ մի բան չի տալի ինձ թվում է տալիս է նրանց ովքեր այդ գਿਰքերը մենակ վաճառում են հա քո գիրքը բնորոշում ես որպես հակավեպ հակաօտոպիա քո ագրականության ու ապրելակերպի մեջ անընդհատ այդ դիմադրությունը նկատելի է ընդհանված նորմերին համենայն դեպքում քո գր, նախորդ գրքում նույնպես կար այդ դիմադրությունը հրաժարումը ամենից ջնջելու քանդելու այդ տրամադրությունները կարելի ասել որ քո ճափանիշներով գնականությունը հենց այդ անընդհատ դիմադրությունների պրոցեսն է իարք է որովհետև դիմադրությունը շարժը դա ամենակարևոր բանն է ես ա, մի քանի օր առաջ խոսում էի օրնակ նույն պելևինի վեպերից 1-ի մասին եւ այնտեղ խոսքը գնաց ուրալ գետի մասին ու ունտարաբես գետի սիմվոլը հենց օրնակ գրականության մեջ եւ շատ տեղերում կլինի ի համովերոսի մոտ ռեալների գետը այդ գետի սիմվոլը որ անընդհատ պետք է շարժվի օրնակի տարբերություն չի ասենք ի օվկիանոսի գետը անընդհատ գետ, շարժվում գետ, է անընդհատ ու գրականությունը ինքը պիտի այդ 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 գեթը լինի որ անընդհատ ինքը ինչ-որ նոր, նոր բան է բերում ու անընդհատ շարժ կա անընդհատ ինքը <th>արց ինք, կրվի հնարավոր չի այդամար ես օրինակ ինքը ասա նայev առանց հինը ջնջելու հնարավոր չի ինչ որ առումով հա բայց <coughs> հինը ջնջելով դա չի նշանակում հինը անտեսել որովհետեւ այդ գեթը գալիս է այդ հոսանքը գալիս է նայev հին հին հանի միջոցով այսինքն այդ հիննա նաեւ ուժ տալիս որ գետը շարժվի բայց գալ ու մնալ էլի այդ էլ նույն ջրերում կարելի ասել չգիտեմ ու անընդհատ ինչ որ լինել հարմարվող ամենավատ բան ինչ կարելիա կարողալ լինի գրողի համար լինել հարմարվող եւ չգիտեմ ինչ որ աննդատ ինչ որ խմբակների մեջ բոլորիդ էլ լավ լինել, բոլորին շփտալ, չգիտեմ, իմ համար ասենք, իմ համար այդ չգիտեմ ինչ որ անհասկանալի բան է։ Ես ուզում եմ տեսնեմ գրողի, որը ունի իր նaikալը ասել սրինցիպները իր իր բան ունի, այսինքն հիմք ունի ու ինքը հիմքով գնում է առաջ, ոչ թե անընդհատ որ կողմը, ակա այդ կողնա թեքվում, չգիտեմ։ Ես իմ գրական ու ելեմ ասում իմ քարտածած գրողների մեջ էլ այդ հարմարվելու միտում չեմ տեսնում։ Եվ քո գրականությունն էլ հենց դրա համար էս կոչում հակավեպ։ Ահա, հակավեպ եմ կոչում, որովհետև որովհետև ինքը այն գրական, կարելի ասել այն գրականությունը, որը որին մենք սպասում ենք անընդհատ եւ որը գալիս է մեր ավելի դասականներից, մենք անընդհատ, չգիտես ինչի, ուզում ենք տեսնել նմանատիպ գրականություն, բայց ինչ որ པ་ գալիս է, որ կոնկրետ կան մեծ արձակագիրներ, բայց իրանք իրենց իրան գործ արել են։ Հիմա եկել է նոր, պիտի գա նոր խոսք, որ այդ մի քիչ փոխվի դ ամեն ինչը, որովհետեւ անընդհատ նույնի մեջ մնալ ես կօգտագործեմ լրվել բառը, չգիտեմ, այդ լրվելը շատ վա բանաdata ճաշճացում է ու գրողի համար ի՞նչ կարա լինի ավելի բան, քան լինել լրված ու ճաշճացած։ Իդեալաբար ես օրնակ երբ որ փորձում եմ կարդալ ժամանակակիցների որոշ որոշ դերկերը, ես այդ լրվելու պատճառով երկու եջից ավել չեմ կարողանում կարդալ, որովհետև գրվածը ամենա անհետաքրքիր թեմայի մասին, ամենա անհետաքրքիր ճեվով։ Բայց չգիտեմ ինձ ինձ օրինակ հենց գրականության մեջ կոնֆլիկտն է հետաքրի։ Մի կոնֆլիկտ, որը մարդուն կշարժի, օրինակ ֆուտուրիստները, երբ որ իրենց առաջի գիծը տպագրեցին, կոչվում էր пашоչինա общественный вкусу, абտակ հասարակական ճաշակին։ Ես ուզում եմ գրականության մեջը տապտակը տեսնեմ, ոչ թե անընդհատ դուր գալու միտումը, որը կծնանքը ընթերցողին թերօշտի ժամանակինը ավելի հարց էես տամ լավ գրականությունը ասում է որ կարտրապ կարտրատիպերի կոտրում է ավելի շուտ ազատում է կարտրատիպերից հենց այ հենց այդ կարտրատիպերի մասին խոսենք որոնք են դրանք ու որտեղից են գալիս չնայած մի քանիսի մասին դու արդեն նշեցիր ահ կարտրատիպերը գալիս են երբ որ ընթերցողը ինչու գիտեմ երախաժանան կամ չի դեմ ինչ որ մի տարիքում մի ղիրք է կարթացել որ այդ ղիրքին շատ է դուր եկել ունի ուզում է որ բոլոր ղրքերը այդ ղրքի նման լինեն որքա է գալիս այդ դրանից որովհետեւ իրեն տվել են այդ գիրքը ու այդ դինաստիաներով այդ գիրքը բանա փչացնում է ընթերցողին ու ճշճաշակը որովհետեւ անընդհատ օրինակ ես գրա խանթում եմ աշխատում եւ շատ հաճախ մարտի գալիս են ամենավատ բանը որ կարող են ասել ասենք իրեն կարդացել են չի իր մի գիրք օրինակ չեմ ասենք մարկես են կարդացել իրենք ասում են իսկ դրա նման գիրքերը ունեք Ահա ես ինքը մարդ ընդհանրապես չի ուզում ոչ մի նոր բանկային քարտ։ Ինքը ուզում է դրան նման քարտը։ Ինքը ուզում է իր նման մարդ տեսնի անդդատ։ Երբ որ տեսնում է իր նման չի այդ քարտը, ինքը համարում է, որ այդ քարտը կամ անորմալ է, կամ, չգիտեմ, բայց չէ որ գրականության մեջ դա է հետաքրի, որ ոչ մի մեծ գրող ոչ մի մեծ գրողի նման չի։ Ու հակառակ ինչ որ առումով նույնիսկ մեկը մյուսին հակասում է մայց այդ հակասությունը հակասությունը հենց հենց այդ հակասությունը գրականություն ստեղծում Իս գրականության մեջ հենց թեկոս մեր հայ գրականության մեջ օրինակ ի՞նչ տեսանելի կարծրատիպեր կան ասեքս։ Դե օրինակ որ մոլորը ուզում են որ անպայման գրականությունը օրինակ ունի։ Մնական դրանք թեմայի հետ են կապած, թեմայով կամ ձևով, այսինքն լինի սյուժեյով, լինի սկիզբ, լինի այդ մեջտեղի մասը, լինի վերջը եւ անպայման պիտի վերջնի, այսինքն ծամած կուլտված գրականություն, ամեն ինչ պիտի ծամես, ծամես ու ինքը կուլտա ու անպայման վերնագիր stats որ ինչ որ վերնագիրը պիտի լինի մարթուն տենց օրինակ ինձ հետաքրում են այն վերնագրերով գրքերը կամ այն գրողները որոնք հակառակի միջի ինչ որ հարցեր են առաջացում օրինակ ինչի է մարթը իր գիրքը վերնագրել օրինակ երբ առնետները կարդալ գիտեին օրինակ իմ երրորդ ինչի է մարը տենց վերնագրել ինքը չի հասկանում եւ չի հասկանում ինքը չի լուզում կարդա իսկ ինձ թվում է թե հակառակը պիտի լինի երբոր մարթիման չի հասկանում ո իմ գրքով նորմալ մարթը պետք է ուզենա հասկանա գամ հետաքրություն գոնե առաջացնի։ Իրանց հետաքիր են ինչ դենց, վեր... Ա, է, որ تنس գրքերի վերնա, այսինքն երբ որ մացեք բեսսելերները, նայեք արդեն վերնագրից արդեն PARSE կնիներ այդ գրքերը։ Նույնիսկ այնպես վերնագրերը, որ արդեն սյուժենը սյուժենը դու գիտես ինչի մասին է լինելու էլի։ Այդ զեր ասած գրականությունը մարդկանց կյանքը կարծես թե բարթացնում է հարցեր առաջացնող գրականություն։ Դե հա դա այդ իմ ասած դա ապտակի մասին է, իսկ ապտակը ոչ միայն ոչ միայն ված իմաստ ունի, այլ նաև ապտակը իմաստ ունի մարդուն արթնացնելու։ Իսկ այն դա ապտակի մեջ մենք նայեք օրինակ նույն ապտակը մստոմո դա vad բանը, բայց չէ որ ինչ որ առումով օնեք, երբոր ծնողներ օրինակ, չգիտեմ, այս երեխաները ինչ չգիտեմ, իհարկե խփել մարդուն չիքա, բայց ես սա ավելի ուրիշ իմաստով եմ ասում, այսինքն հետապտակը մարդուն արթնացնում, ստապեցնելը նման միջոցով, այո, այսինքն դու արթնանում ես ու հասկանում ես, որ բացի քո իմացած աշխարհից ուրիշ աշխարներ կան ու դրանք հետաքին են ու հարուստ շատ լավ կոմյուս ավելի շուտ առաջին գրքի քույր կետադրության մեջ ասում ես միտեղ նշել ես որ չգրելն ավելի մարդկային է քան գրելը եւ չգրող գրողների ստեղծագործություններից ստեղծագործություներին է անդրադառնում այդ գրողներից շատերը գրականության ընթացքը փոխել են թարմություն են վերել Օրինակ, կո ունավին սիրած հեղինակներից կարող եմ նշել մի քանիսին՝ Լոտրեամոն, Արթուր Ռեմโบ, ոնք շատ կարևոր դեր են ունեցել առասարակ համաշխարհային գրականության մեջ։ Այ արի հենց այդ մասին խոսենք, այդ չգրող-գրողների մասին։ Ա, ուրեմն երբ որ ես գույք գտածս ու գրեցի, դրանից voro ժամանակ առաջ ես կարդացի իսպանացի գրող Հենրիկե Վիլա Մատասի Bartleby եւ Companian-ն, կայլի ասել, գիրքը, եւ over Bartleby, Bartleby-ն də ամերիկացի շատ մեծ գրող Հերմոն Մելվիլի, որը Մոբի Դիքի, այտենց ավելի շատ Մելվինինը, Էդգորցով գիտեմ, Մոբի Դիքի հեղինակն է, Մելվիլի մի պատմվածք ունի, որտեղ կա մի հերոս Bartleby անունով եւ ամբողջ որ վեպի ընթացքում ինչ ասում են Bartle B-ին կամ առաջարկում են նա ասում է ես գերադասում եմ հրաժարվել այսինքն հրաժարվել ամենից ես գերադասում եմ չանել չանել հա ավելի շատ ոնց որ հրաժարվելու բան է հա եւ անունը տասա գնաստեղ գնա անդեղ ինքը անընդհատ ասում է ես գերադասում եմ հրաժարվել կամ ճանել եւ վիլլամատասը վերցնելով բարթելբին դարձնում է կամ այլ ասել ինչ որ դիագնոզ, այսինքն հիվանդություն եւ գրումային գրողների մասին, ամբողջ ի այդ գրողների մասին, ովքե որոնք գտնելով շատ մեծ գրողներ ու իդոք գրականության մեջ շատ մեծ փոփոխություն առաջ գրողներ, որոշում են մի փոքր ընթերապես չզբաղվել գրականությունով եւ իր ժամանակիցները ինչպես արթուր Ռեմբոն, որը շարունակեց իր आ, հետ աղա կանքը արեստրոսս սպառվելով, այս 19 տարեկանից հետո մինչև 37 տարի ընդհանրապես ոչինչ չգրեց, իսկ գրեց 16-ից 19 տարեականում, այնտեղ նաև կան Ռոբել Ռոբերտ Վալզերը, որը ամոտապես 20 տարի հոկե բուժարանում էր, հենց ժամանակին շատ խնդրում էին, իդեպ Կավկայի վրա դանդ շատ մեծ ազդեցություն է ցավ գրող։ Եվ շատ կան Խուան Ռուլֆոն, որը Պեդրո Պարամոգրկի հեղինակն է, որը կյանքում գրեց մի vẻ payev mi patmatskneri shark shat geroghner kan այդպե մի մի հետաքրիչ նկարիչի մասին է խոսում այդ գրքի մեջ, որը շատ էր սիրում Գոմրովիչին, իդեպի մամենաս mm -hmm. իրաց արցակագիներից մեկին, եւ մի անգամ ընտանիքի անդամները սփոցում որպեսի Գոմրովիչը գա հյուր եւ այդ երեխան պատրաստվելա որ պիտի տեսնի իրաց արցակագրին ու նույնիսկ Գոմրովիչի արցակից անգի դարած հատվածներ ունի, որ պիտի mm -hmm. անգի դարտասանի Գոմրովը եւ Գոմրովիչը փոր գալիս է իրենց տուն, սկսում է խոսել այդ երեխան այնքան կլանված ու այնքան շշմած է լսում Գոմրոմիջին, որը ասում է իր ի հիշողության մեջ ասում է որ ես այդ օրը ինձ զգում էի մեբելի մի հատված։ mm -hmm. Ու ում ինքը ընդարձ հրաժարվում է, որ որ հրաժարվում է, որ պետք է գնող դառնա այդ երազանքից հրաժարվում է եւ դառնում է նկարիչ եւ ամբողջ տանկում նկար, նկար, նկար նկարում է մեբել եւ բոլոր նկարների տակ գրում է ինքնինքնա Այն, դինամա ինքնա դինամա նկար։ ինչ Ես ինչեմ էս ամենի չասում, որ օրինակ ես շատ կուզեի, որ հայ ժամանակակից շատ շատ գեղողներ հետեվ էին այդ օրինակին եւ իրենց ավելի շուտ մեբելի մի, մի մասը կարծեին քան գեղող, որովհետեւ գրականություն ու չգրականությունն է, կարելի է այդպես ասել։ Դրանք շատ տարբեր ու մեծ այդնից հերոկանաց բաներ են որ երբեմն ավել իր ավելին էլ մեբելի մի մաս ու դրանով գրականության համար ավելի շատ բանկա հա կարող ես անել քանsa երբոր վես մեզ ձերքը գրիչ ու թուղթ եւ որոշում ես որ պիտի միչակը գիրք գրես միջակ գրականությունը շատ է մեզ մեզանը ինձ թվում է ամբողջ աշխարում է շատ այն أشի որ մենք մենք այդ առումով էլ առաջինը չենք էլի գոնե միջակների մեջ առաջինը լինենք չէ մենք մենք ինչպես բոլորը ունենք միջակ գրականություն շատ ու ինձ թվում է ամեն ժամանակներում այդ մեբելի գրականությունը միշտ շատ է եղել ՀԱՄՆԴՊ-ս չգրելը ավելի մեծ ջանք է պահանջում, քան գրելը դերևս, հա? Որովհետեւ, հա, որովհետեւ գիտեք ինչ, ընդհանրապես խոսելը եւ լուր մնալը, իդեպ ըստ ես շատ եմ սիրում բառարաններ նայել, կարդալ եւ աճարանի բառարան իհարկե, որտեղ կարդացի, որ լուր բառը գալիս է լսել բառից, այսինքն երբ որ դու լուր ես, դու կարող ես լսել <դ> <դ> իսկ մարտու համար ի՞նչն է ավելի դժվարը եւի լռել, այսինքն ո՞նց որ տեսնում ենք, որովհետեւ մարտ ավելի շատ մարտուց ավելի շատ բարեր են դուրս գալի քան սա լռություն։ Հետառումով օրնակ հետաքիր, չէ՞, որ ինչ-որ մի դժբախտ պատահար է տեղ ունենում, միշտ բոլորին հանդիպում են 1 կրոպե լռը, որովհետեւ մեկից ավելի շատ դժվար է մարտու համար լռելը, շատ քիչ մարտի կան, որ 1 կրոպեից ավել կարող են լուր մնալ։ Եվ լռությունը ինձ երևի միակ արժեքավոր բանն է մնացել մարդու մեջ, որ խնդրում են Եմ, որ վատ Եդ դեպքերի ժամանակ, որ մարդիկ լռեն, որովհետև ի՞նչ կարելի թանկ բան լինել, քան լռությունը։ Իդեպ, որ Bartle Bee-ից էինք խոսում, այսինքն հրաժարվող գրողներից, ինքը Ինքը այդ էլ վերադառնանք Bartle Bee-ի սինդրոմին, իդեպ նույն նույն คริสตոնիա Աստված, ինքը եւս Bartle Bee է, ունի մեկ գիրք այո <Այությու> եւ դրանից հետո լրություն է վերցրել այսինքն ա, ա -աս, ա աստված չի խոսում աստված միջ լրում է եւ լսում մարդկանց նույնը համաշխարհային մեծ գրողներն են այսինքն այն գրողները ովքեր ունեն այդ bartleby սինդրոմը նրանք դերադասեցին լսել քան, կան կան անընդհատ անընդհատ աղաղակել ու ո՞նց ասել շուխուր հանել էլ ինտերպրետը շուխուրի դրականությունը էլ Եթե մայլվիլի հերոս է դարձել բարթելբի արտահայտությունը, որ ես կցանկանայի կամ ես նախընտրում եմ ճանել, ես լսում եմ, հա, ասում եմ, я պրիպաչիտայու՝ ադկազացա։ Այո, ես նախընտրում եմ կամ ես կցանկանայի ճանել։ Ճանել, հա, կամ ճանել, այս արտահայտությունը այդ կարկախոս դարձավ Wall Street-ում ինչ-որ դիմադրության շարժման, եւ բոլորը շապիկների վրա, այսպես ունենին այդ արտահայտությունը, այո, այդ կարկախոսը, այո, դա լուր դիմադրության ինչ-որ ակտիա էր էլի շատ հետաքրքիր որը կարելի է նաև օրինակ ծառայի նաև մեզ համար ինչու ոչ ասենք թե քս խաղաղական դիմադրությունները ինչ որտեղ կարելի է նաև լուր լինի մեզանوں որովհետեւ այսպես մեր կյանքում շատա խոսությունն է եւ աղմուկը շատացել է կարծես թե որովհետեւ դաշ մասաներին ավելի հատուկ իդեպ նույնն է օրինակ զարադաշտում երբոր նիչեն խոսում է այդ շուկայի ճանճերի մասին Այսինքն այդ բզոցը որ անդ կա եւ գրականության մեջ եւ ամեն բնակավարում այսինքն դա շուկայի ճանճերն են որոնք ուզում են անընդհատ որ այንስ ձայնը լսվի ես դրա համար պատրաստ են գրել լիքը ված գրքեր մենակ թե ձայնը լսվի անընդհատ ամեն դեպքում լրության mass-ին կամ դիմադրության mass-ին լուր դիմադրության mass-ին գուցե ասենք ամենահետաքրքիր ու կարևոր գրքերից մեկը պիտի երևի հենց այդ Bartleby-ն սկսեն մարդիկ քարթալ չէ՞։ Այո, շատ շատ կենտրոնական կենտրոնական գործ է։ Իդեբեթե չեմ խոսում Սամուել Մկրճանը թարգմանած ունի այդ պատմվածքը ու հա իհարկե կարևոր կարևոր գործ է, որովհետև ու հետո դրանից հետո կարթալ Վիլեմատասի Bartleby-ն եւ կոмпаንያ գիրքը որտեղ համարյա 80 հեղինակի մասին է խոսում ովքեր դա շատ կարևոր է է այո ոչ մեծ է է գրքի çap, որտեղ ինքը խոսում է հենց գրականությունից հրաժարվող մեծ գրողների մասին իդեպը նույնը ռեմբոյ օրինակ էր փերեցինք ռեմբոն այդ լրը եւ փոր անցավ այդ գալի ասել այդ 10 քանի 10 տարվա նրույթը 20 տարի այսինքն համարյա լրեց գրականության մեջ ամ ու ռեմբոն նորնակը իր ամենահայտնի նամակներից մեկում գրում է որ ասಮಾ ես իմ մարմնի վրա փորձություններ եմ ուզում անել Իմմ, որպեսի պոետից դառնամ պայцаրատես իսկ պայцаրատես դառնելու համար երևի այդ pauzan, որինքը վերծրեց գրականությունից հրաժարվելով վերցնելով այդ լռությունը Այդեն դարձրած պայզարատես։ Դրա համար մար մարդ գրելով 3 տարի քրականության մեջ ավելի շատ բան արած, քանստը շատ գրողներ, ովքեր ստալինյան մրցանակները ինստանում եւ հաթորներով գրքեր էին գրում։ Այո, թերևս ես ուզում եմ նաեւ խոսենք այդ պայզարատեսության թեմայի շարունակությունն է լինում Պաստորեն, 20-րդ դարավերջի քրական, այսպես մարկարեական դիրքորոշման մասին, որ մենք Ամեն դեպքում այսօր այս ժամանակաշրջանում ապրում ենք մի հակամարտկային ժամանակաշրջան, այսինքն սա մարդու դեմ գնացող հակահումանիտար ժամանակներ են, եւ այդ մասին հենց 60-ականներից սկսած ֆրանսիական քաղաքացիական մի սերունդ եկավ, որոնք հենց ահազանգում էին իրենց քաղաքացիությամբ։ Այդ մասին է խոսքը որը այսօր էլ շարունակում է մնալ արդիական, այսօր էլ շարունակում է մնալ ակտուալ։ Դե, որովհետեւ այդ սերունդը հենց է պատերազմից հետո եկած սերունդ էր, որ գրականության մեջ եկավ, դա այն սերունդներ, որը անցավ պատերազմի միջով, սկսած Նորվեպից, Ալենրոբգրիե, Բեքհեթ, Իդեփևսմի Բարտլբի, որը այդ ıի Հայդնի ոդը գրքից հետո ո համարյա 7 տարի ընդհանրապես չի գրում ոչ թե դիմակն է խոսքը ու հետագայում իարք եկան այն ֆրանսացիները դա այդ ուլիպո հայտին խումն է իդեպ դա հենց սկսվեց այդ ֆիզիկայի ինստիտուտից որի հիմքերը վերծրեցին ալֆրեդ ժարի ստեղծագործություններով եւ ստեղծածին ապաֆիզիկայի ինստիտուտ, այսինքն ինստիտուտ, որտեղ խոսում էին ապաֆիզիկայից գիտություն ոչինչի մասին, ձեռք առնելով ապաֆիզիկան հենց այդպես է, չէ՞, բացատրում է։ Այո, ապաֆիզիկան ինքը կարելի ասել հա, ոչ մի բանի մասին ֆիլիսոփայություններ, որտեղ ապաֆիզիկները ոչ մի բանի, բայց ամեն ինչի ու ամենակարևոր բաների մասին խոսում ապաֆիզիկները եւ ցմասատրապ, կարելի ասել ռեկտորը ներտրվեց Ռեյմոն Քենոն, այդ ժամանակաշրջանի Ուլիպոյի ռեկավարը, որը ֆանտաստիկ գրող է, իր ամենահայտնի վեպը Զազին մետրոյում վեպն է եւ շատ ունի կենոն կարևոր գործեր նույն վարժություններ, ոչի վարժություններ, որտեղ ինքը պատմած է գրում 90 մի պատմած է 99 տարբեր եղանակներով։ Իհարկե։ Կարծեմ པերեկներ ունի, չէ՞, այդպես ոչի։ Պերեկը, հա, իհարկե, որ པերեկը Ուլիպոյի Մեկ տառի հետ կապված, այո։ Ուլիպոյի, Ուլիպոյի խմբի մեջ է, կորել, կայլասը, ի՞նչ զաննի է տեսքով վեպ ունի, որտեղ բերեկը քանի որ etar-ը ֆրանսերենում շատ օգտագործվող տառը ամբողջը վեփը գրել է առանց անետացում գցելով չէ անետացում այո անետացման մեջ ինքը etar-ը քանի որ ֆրանսերենում շատ օգտագործվող տառը ինքը ամբողջը վեփը գրել է առանց etar-եր օկտագոբարերի այսինքն որտեղ etar-ը կայ է բառը չի օգտագործել իդեբ ռուսերեն թարգմանության մեջ օ տառը չկա եւս մի շատ բան ուրեմն ես այտենց մտածում եմ ով է այդ պայцаրը տեսել լինելու որ քենոյին հայերեն կթարգմանի եւ օրինակ ամբողջ WP-ը առ կլինի առած አտարերի օրինակ որը շատ շատ բարդ կլինի հայերենում բայց ամենայն դեպս դա է հենց մենք որ խոսում ենք կարծա տիպների կոտրելը որ պերեկը ծույց է տալիս որ եթե դու շատ տաղանդավոր եւ աշխատասեր մարդ ես դու կարաս առանց առանց դարերի ել եթե պետքա լավը WP գրես ու պերեկի այդ WP-ում հենց երկրորդ գլխից հերոսը կորում է Եվ ամբողջ VP-ը գրված է առանց հերոսի, այսինքն Պերեկը առանց հերոսի VP գրել։ Իդեպ դա ինչ որտեղ ինքնակենսագրական է, քանի որ Պերեկը կարծես ձգտում էր ինքը իրեն գտնել իր գրականությունով, ինքան էլ իսկ նաև դա նաև այն որ նրա ծնողները հոլոկոստի ժամանակ ահացել են եւ Են ու առանց ծնողների է մեծացել, հա, եւ երևի Պերեկը նաեւ ցույց է տալի որ патерազմից հետո եկած գրականության մեջ արդեն հերոսներ չկան։ Այսինքն, այսինքն այնքան արժե զրկված է ամեն ինչ, որ նույնիսկ հերոսի նկատի չունեմ հայനാս իրականի մեջ, որքան դա պոստմոդեռնիզմի մեջ չէ գրականության մեջ արդեն։ Այո, բայց ասելով ավելի խորնա իմաստով, որ հերոս չկա արդեն, այսինքն չկա կոնկրետ մեկը, որ քաշում այդ վեպի իր վրա։ Արդեն այնքան խառը ժամանակներ են։ Ու այնքան մարդ է արժե զրկված, որ իրան այդ վեպի համար նույնիսկ հերոսել պետք չա։ Եվ իդեպ շատ հետաքրքիր ու կարևոր ինձ համար գրող Անտուան Վալոձինը Այսօրը այդ បարդոյ կամ ոչ បարդո գրքի hegina-նա նույնպես կարելի է համարել այդ սերանդից մի քիչ ավելի գիտասարթ, որը հիմնադրեց այդ post-exotism-ը գրականության մեջ։ Իդեպ ես մտածում եմ, որ եթե ես դա կարթալուս մտածում եմ, որ եթե ինձ մի օր հարցնեն, թե իմ քաղաքացիությունը որ ուղությանն է պատկանում, ինձ թվում է ինձ ավելի հոգեհرազատ է եւ իմ քաղաքացիությունը ավելի մոտ այդ post-exotism-ը բերականություն, այսինքն որ կարթափ այսինքն post-экզոթիզմը, post-экզոթիզմը, էտ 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 ից տվում է միայն վալոդինը կարող է բացատրել։ Ինչա որտեվ ինքը մի տեքստ ունի, որտեղ հենց խոսում է ինչ բանը post-экզոթիզմը եւ նույնպես կոտրելով բոլոր այդ սահմանումները եւ սահմանները ինքը իր ձևով բացատրում է post eksocizmi մասին եւ իր գրական բոլոր կայលասերի բոլոր գրքերը մեծ մասամ հիմնվում են տիբետական մահվան գրքի վրա բարդոթ խոդոլի որը իդեպ թարգմանվում է մենք լսելուց ենք խոսում թարգմանվում է այսինքն բարդոից դուրս գալու դուրս գալու ճանապարհ լսելու միջոցով որովհետեւ իր վերเปյում է երբոր մահանում է а էտի բետական գերքում եւ բաներից մեկը հոգեւորականներից մեկը իրականջին կարդում է Բարդոյի, կայլի ասել բանը դա։ ասինքն ուղեցույց Բարդոյում էլի որովհետեւ 49 օր մարդ մնում է այդ լռության մեջ եւ միゃք բանը որի են կարողա փրկել դա լսելն է։ Ոչ խոսել։ Մենք նույնիսկ վերադարձանք լսելու։ Այո, շատ կարևոր բան է այսօր չխոսել եւ ուղակի լսել։ Այո, ի դեպ տոնել էլ կան, չէ՞, որոշ երկներում, օրինակ, մեկ օր ամբողջությամբ դա չեմ ասում հոկեվորականների մասին, որ իրենց մոտ կա, այսինքն մեկ օր ամբ ընդհանրապես ոչինչ չենք խոսում լուր լուր ենք ինձ թվում է մեր ազգին դա այդ այդ տոնը շատ պակաս է կարծեմ պահքի հետ է դա նաև կապվում է դա պահքի օրերից մեկը կարծեմ թե դա դա պարտը չխոսալն է պահքը էլի չսնվել եւ չխոսել այո լրության մեջ անցկացնել Շատ լավ, դա շատ այնպես է, այսպես հոգևոր պրակտիկա է եւ շատ կարեւոր նաեւ դա, մեր ժամանակների համար, կարծում եմ։ Մենք ունենք շատ քիչ ժամանակ, բայց ես նաեւ ուզում եմ խոսել հետ սովետական, այսինքն post-սովետական, post-խորթային քաղաքացիական mass-ին, որը ինչ որ իմաստով չկայացավ կամ փորձեց կայանալ ու մնաց այդպես ճանապարհին, բայց կան շատ հետաքրքիր հետ, հետ խորթային գրողներ, որ, որին որին ուղակի շատ կարճ կուզեի անդրադառնայինք, դա ռուս հեղինակներն են շատ հայտնի, այս այդ երյակը շատ հայտնի, որը նաև միջազգային ճանաչում ունեցան իրենք, դա рокин пелевин и лимонов это ярьякне воронк Գվ, շատ կարևոր դեր ունեցան ներկայացնելու այդ խորթային ողջ աղբը, այսպես ասած, ու նաև այդ զոմբիացած հասարակության հայեր ներկայացնել, այո։ Շատ կարճ խնդրում եմ, որ հասցնեմ, այո։ Դե եթե, քա, քանի որ կարճը ես նա ընդեմ 3-ից խոսել, քանի որ վերջած Պելևինի մասին խոսել եմ Աղին, Լիմոնովիցի արքե, կարավոր է քարթալ, ահա ես այդիշկան կամ դայեսը մեդիչկա գիրքը եւ սուրբ մոնստերների եգիրքը որտեղ ինքը խոսում է տարբեր գրողների բանի մասին, իհարկե լիմոնովը շատ ավելի ինքը սիմվոլ է, ավելի շատ սիմվոլական գրող, չնայած հետաքիրական է արտալը։ Երեքից իմ համար շատ ավելի կարևոր դեր գրողը Վլադիմիր Սարոկինը, ինչպես Սարոկինը ասում ինքը, երբ որ Պելևինի մասին էին խոսում, ասում էր՝ ես մենք երկուսս թմրանյութեր ենք, բայց ես հերոին եմ, իսկ ինքը ուղակի խոտ, այսինքն բան է, ծոխ, ծոխելու խոտը։ Հա, այսինքն այստեղ խոսքը <gülüyor> <gülüyor> գնում է ծանրության մասին գրակալության։ Այո, սկանալը։ Այո, իհարկե իր ամենակարևոր գործերից մեկը որտեղ ամբողջությամբ երևում է հեծովետական եւ նաեւ հայկական որը հաստատ մտնում է այդ ամենի մեջ։ Այո, իհարկե։ այս դինապրիչնիկա գործն է, որտեղ հայրենի թարգմանությունը չգիտեմ գցելու։ Հա, շատ դժվար է։ Ապրիչտիկները ինքն իրանք իվանահեգի ժամանակ կայլասել թիկնապահներն էին, եւ իհարկե կապույտ սալը, կապույտ սալը, որը ֆանտաստիկ ստեղծագործություն է, որտեղ ամբողջությամբ ցույց է տալիս այդ սովետի բերած, այլի կարծրատիպերը, որը ինքը ուղակի ջնջում է անխնա, այսինքն ինքը պրոզեմը ասում է կառա կառին չի թողնում ընթերապես ու շատ կարևոր է եւ որ շատ կարևոր է եւ որ այդ սալից օգտվեն նաև կապույտ սալից օգտվեն նաև ժամանակակից ընթերցողները եւ ժամանակակից գրողները կարեւորվում են ըստ շատ Սարոկինիքո։ Ձեզ է շատ երկար կարող ենք խոսել Արամ քես հետ ավելի շուտ, որովհետեւ դու իմ ընկերն ես ու շատ հարազատ մարդ, քանի որ գրականության մարդ ես, նախ եւ առաջ ու իսկ այդ դա թերեւս ինձ համարել է անցնապես շատ կարեւոր։ Ես ուղղակի ուզեի նաեւ կխոսեինք կոդ գրական ծրագրերի մասի ինքը առաջի կտարում ինչ ունես, բայց քանի որ մեր հաղորդումը արդեն ավարտվեց, փորձենք ամփոփել շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես սուղակի ռադիոլսողին էսպես ցանկանամ, որ նոր տարում նոր ինտելեկտուալ խորտիկները ավելի շատ լինեն, քան թե իրական էսպես ճող սեղանները, եւ հանդիպենք 2022-ին, լավ եղեք։